Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայդարարությունը։ Գշարունակվին Ամարասի Վանական համալիրի վերականգնման վերջին հանգրվանի շինարարական աշխատանքները։ Անիի քարայրներու քախտնիկները։ Ադրբեջանը գործե, որ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծված է։ Բանը, որ գահագասե Հայաստանի եւ միջազգային հանրության դիրքորոշման։ Փաշինյան։ Փարեշի մեջ հայտնաբերված է Արարատյան Թակավորության Քև Ամրոցի խոհանոցը։ Ճանչտանք Արևմտյան Հայաստանը, Ավակ Վանքքյուր։ Յոլջուտա դերախունպի փայլուն հաճողությունը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, անդրադառնալով 2022 թվականի օգոստոսի 26-ին Արցախի Փերծոր, Աղավնո և Սուսբնագավայրերուն մեջ դեղի ունեցած իրաթարցություններուն, գահայդարարե Հայկական Արցախ նահանգը համաձայն միջազգային իրավունքի 1920 թվականին իվեր Հայաստանի բետության մաս է, որուն շարունակականությունը այսօրվան Արևմտյան Հայաստանի հանրապետությունն է։ Արցախը իր ողջ տարածքով գահանտի сана Արևմտյան Հայաստանի հանրապետության ինքնավար նահանգ համաձայն 2021 թվականի փետրվար 25-ին Արևմտյան Հայաստանի հանրապետության ընդունած օրենքի։ 1991 թվականին ծevavorvats Hayastani Hanrapetutyunə iravagan voch mek himk uni nergayatsnelu Artsaxi Phnik jogovurtdə hedevapar 2020 թվականի նոյեմբերի 9-ին Hayastani Hanrapetutyan, Rusiyo yev Azerbayjani rəgavarnerun gogme əstorakrvats pastatughtə iravagan voch mek uj uni Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանը գտա դաբարտե Փերցորի, Աղավնոյի եւ Սուսի Փնիկ հայ ժողովրդի բրնի դեղահանումը, որ հանկեցուց ըստիբողական արդակախտի։ Հաշվի առնելով գադարված անորինությունները, Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը իրեն իրավունք կը վերաբահէ ազատագրելու իրեն պատկանող Արցախի նահանգի դարածքները։ 5 9 2022 թվական Գարին։ 2019 թվականի սեպտեմբերին մեկնարկած Ամարասի Վանական համալիրի վերականգնման ծրագիրը այժմ հասած է իր վերջին երրորդ հանգրվանին։ Լույս հիմնադր amén կհայտնեն, որ Վանական համալիրի վերականգնման աշխատանքներու ընդհանուր ծավալը շուրջ 420 միլիոն հայկական դրամ է, որմե այս պահուն արդեն գադարված է 276 միլիոն դրամի աշխատանք։ Հիշեցնենք, որ աշխատանքները գվերահսկվին բատմամշակութային հուշարձաներու վերագանքման մասնակիդացում ունեցող նախագծային գազագերբության գողմը։ Ընթանուր ծրակիրի ավարդը նախադեսված է 2023 թվականի քառնան։ Ծրակիրի նպատակն է ստեղծել փոլոր անհրաժեշտ պայմանները համալիրի լիարժեք օգտագործման համար։ Նոր շունչ տալով հայ ժողովրդին համար կարևորագույն բաժմամշակութային նշանակություն ունեցող հուշարձանին, որ այսօր գանկնաձե Արցախի քրիստոնեական արժեքներու բահբանման arachnaki zin վրա։ Ամարասի վանական համալիրը հերթական բաժմական ապացույցն է, որ այդ տարածաշրջանին մեջ աբրաձեն եւ բիդի աբրին միայն քնիկ հայեր, որոնք նստագյաց գյանք վարելով ստեղծած են նման բաժմամշակութային արժեքներ։ Արևմտյան Հայաստանը Թրագան գտնահա դե մշակութային գոթողի վերագանքման աշխատանքները եւ գուղորթե վերագանքնել նաեւ Ջավախքի եւ Արևմտյան Հայաստանի մշակութային գոթողները հագարակ բարակային Թուրքերը արդեն երկար ժամանակ է իվեր սկսած են անոնց այլափոխման աշխատանքները։ Կանիմը գողմե խորձ ծորակներով շրջապատված անի մայրաքաղաքը ունեցած է նաեւ քարայրային բնակադեղիներ, որոնք օկտակոր ծված են մարդոց կողմե որպես կացարան։ Այդ քարայերներուն մեջ եղած են գրգնահարք եւ երահարք բնակարաններ, ընթարցակ սրահներ, եգեղեցիներ, բահեստներ, խանութներ, դաբանատներ, երկար ցկվող փաբուղիներ։ Անիի քարայերների ուսումնասիրությունն ասկացել է 20-րդ հարու սկիզբեն։ Այս քարայերներ엔 մեգուն մեջ հայտնաբերված է Զաքարիաններու օրոք Անիի մեծահարուստ իշխաններեն մեգուն, Դիքրան Հոնենցի ዶհմագան դաբանադունը եւ եգեղեցին Верջինս հատկապես աշակრავ է իր ヴォռмна նկարներով։ Բահբանված էր փոքրիկ աղջիկ աղջկա մքերեզմանը, որ բեղված է 1907 թվականին, եւ այնտեղեն գտնվա ձե աղջնագի մեդաքսե ոսկեթելով աստեղնակորձված քղեցիկը սկեստը, գլխաշորը, արույտի եւ գորունի աստեղնակորձ պատկերով եւ թռշնաբատկերով զարդարված փարց։ Նշենք, որ այս սկեստը ծուցադրված է Հայաստանի Բաթմության Թանգարանին մեջ։ Անիի քարայրներուն մեջ աշակრავեն հատկապես աղավնադուները։ Նման աղավնադուներ հայտնաբերված են ինչպես Անիի քարայրային բնակավայրին մեջ, այնպես էլ Շարկմա Այլ Հարևան երկիրներում։ Հայտնի է, որ դեր հին ժամանակներեն մարտիկ աղավնիներ փոզած են դարբեր նպատակներով։ 1001 եգեգեցիներու քաղաք Անին միշտ կզարմացնե իր հոգևոր գոթողներով եւ բնական քեղեցկությամբ։ Բրյուսելի մեջ Հայաստանի, Ադրբեջանի եւ Եվրոպական խորհրդի ղեկավարներու երاگոմ հանդիպման ժամանակ հայկական գողմը հուզող ամենագարեվոր հարցերուն վերաբերյալ հնարավոր չէ եղած ընդհանուր դիրքորոշումներ արձանակրել։ Վլադիվոստոկի հայ համայնքին հետ ունեցած հանդիպման ժամանակ այս մասին նշած է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Խոսքը մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրին մասին է։ Որն է Ադրբեջանի դեսագետը Անոնք կգարձեն, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծված է եւ այլևս քննարկելու բան չկա։ Մեր Թիրկորոշումը եւ Ագնհայդորեն նաեւ միջազգային հանրության Թիրկորոշումը չեն համընկնի ադրբեյջանի Թիրկորոշման հետ։ Ագնհայդը, որ այդ Թիրկորոշումը չի գisեր մասնավորապես Ռուսյա դաշնությունն ու Իմ Ռուսիա գդարած աշխտոնական IT-ս ընդցքին, ես եւ Ռուսիա նախակահը ըստորակրեցինք հայդարարություն, որ արցանակրվա ձե, որ մենք պետք է համակորձակցինք Լեռնային Ղարապագի հիմնախնդիրի ղարքավորման ուղությամբ։ Այսինքն Ռուսիա գարցանակրե, որ գա հիմնախնդիր, որ պետք է ղարքավորել։ Եվ այս մեګه դրամապանական է, որով հետև եթե հիմնախնդիր չլար, Ռուսյո Ղարաղաբահ ուժերը չեն հտնվել Լեռնային Ղարապագի մեջ։ Նշաձե Փաշինյան Փարեշի Ադիլջևազ Ղավարին մեջ գտնվող Արարատյան Թակավորության ժամանակաշրջանի 2700-ամյա Քև ամրոցի հնագիտական բեղումներու ժամանակ հայտնաբերված են խոհանոց եւ սպասարկման սրահներ։ Քև ամրոցին մեջ 50 տարի առաջ ըսկսած բեղումները ընդwidehatված էին եւ վերսկսած են անցյալ դարի։ Ուրարդուի Ռուսա II Թակավորին կողմէ գառուցված ամրոցը դեղագայված է Սիփան Լերանը Ստորոդը Վանալիջիննայող Փլուրին բրա։ Բեգումները գիրականացвін Վանի հարյուրամյա համալսարանի հնեի ապանության ջուղի թասախոս դոկտոր Իս마իլ Ջոշկունի կիդագան խորերտադություն ներկո։ Բեգումներու ընթացքին փիղի ոդկեր գոչվող սյներուն վրա հայտնաբերված է ուրարտական գաբույտ ներկը, իսկ ամրոցի արևմտյան հատվածին մեջ իհայտ եկած են խոհանոցն ու սպասարկման սրահները։ Ամփոփելով ինչև օրս կդարված աշխատանքը, Ջոշկուն այսպես ասաց։ Մենք հայտնաբերած ենք նաև քարերով գարուցված շինության 70-ից 80 սանտիմետր բարձրությամբ բադեր, որը գտվա կրենք, քրիստոս 2700 թվականին։ Գարուցի ներսը հայտնաբերված է ամենայն հավանականությամբ խոհանոց եղած է։ Կգարձենք, որ ամրոցին մեջ արգա է ավելի քան 100 սենյակ։ Ավակ քյուղը գտնվեր Արևմտյան Հայաստանի Գարին վիլայեթի Գամախկավարագին մեջ։ Քյուրին մեջ կգտնվեր Համանուն վանքը, վանքը, Ավակ Վանքը։ Ավակ Վանքը 13-րդ դարու սկիզբն ի հարցած է քրչության եւ արվեստի նշանավոր գետրոն, բահբանված են երկու նգարազարդ ավեդարաններ, 1201 թվականի եւ 1200-1202 թվականներու մեծահրճակ մշոջարնդիրը։ 13-րդ դարու սկիզբը վանքն ունեցած է 4 եկեղեցի։ Սուրբ Աստվածածին, Սուրբ Թաթեոս, Սուրբ Ղարաբետ եւ Սուրբ Ստեփանոս։ 1230 թվականն Ջալալեդդինի հրոսագախունเปրու ավերածություններու հետևանքով ավակ վանքն արժանապատվ չի կորցած։ Այն վերապացված է 14-րդ դարու Վանահայր Մովսես Վարդապետ Երզնգացի չանկերով, որ աչքի ինգազի ուսուցման բարձրագարգtagով։ 1460-ական թվականներու սկիզբը Հովհաննես Համշենցի Ռաբունապետության ժամանակ վերածված է Համալսարանի։ Ավակ վանկը մինչև 1915 թվականը ունեցած է Մադենաթարան, ինչպես նաև ընթարցակ հողեր, այքի, անդար, չրագած։ Անոր համալիրեն բահբանված է գիսավեր 3 եգեգեցի։ Ավակ վանկը իր Մադենաթարանով գանկուն էր մինչև 1915 թվականը։ Խավարն ուներ արձաթի, բղինցի եւ երգաթի ըզկալի باشարներ։ Բնակչությունը գስբաղեր երկրագործությամբ, հողագործությամբ, քաղխավոր ապար գաջեծնեին հացահատիկներ, փանջարեղեն, բամբակ, բծղադու ձարեր եւ խաղող։ 20-րդ դարու սկիզբը ոչ միայն ավակ վանք քյուղի, այլ ոչ կամախ Խավարի ավելի քան 8000 հայեր բնաչնջվեցան եւ միայն փոքրատիվ հայեր գրցան աբաստան գտնել Արևմտյան Եփրադի ափին գտնվող Լիճք ավանի Մոդագա Լերներուն մեջ։ Հետակայն մինչև 1917 թվականը վերաբրած հայերու ըսկալի մասը գրծավ անցնի լերզնգա եւ բրգվիլ, ապա այնտեղեն ապաստանին լ արևմտյան հայաստան եւ այլուր։ Այսօր քյուղը քրդափնագ է եւ անոնց գողքը Գաբրին քրդացած հայեր, որոնք այդ պեսալ շլկեցին հայրենի փնորանը։ Երևան փորձարարական արվեստի գետրոնին մեջ մեծ հաճողությամբ ներգայացվեցավ Յոլջուտա դերախումբի փեմատրած գոմիդաս դերկությունը։ Հրանտ Դինկ հիմնարկի աճակցությամբ կայացող ներգայացումը հետաձգրություն բացարձ երևանի թադերասեր շրջանակերեններս Հակոբ Մամիկոնյանի մագանին ներքև Լուսավորիջ Երկչախումբի մասնակցությունով խիստ դբավորիջ այս ներգայացման հեղինակները նաև այցելեցին Երևանի բանթեյոնը ուր հարկանկի դուրկ մադուցեցին մեծն գոմիդասի անմահ հիշադակին Այժմ Միասին ուն գնտրենք Աշուխ Շահենի անքին յարəs երկը Ժիրայր Արզումանյանի գդարմամբ։ Անգիարաստնորը <laughs> ծակել գալնամ պես, անգիարաստնորը ծակել գալնամ պես, երեսը ծան ծաղի քումաս եղը բա։ Արա բաչակն ամ շոմիսի պես, արա բաչակն ամ շոմիսի պես, երեսակ գլացի քանի շնորհա բա։ Այսքան էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում մնացեք բարի ավ։